Թիմ Տելեկոմ Արմենիայի 5G ցանցը գործարկվել է ևս երկու քաղաքում։ Գյումրիում և Վանաձորում բնակիչներն ավելի բարձր արագությամբ և հուսալիությամբ կօգտվեն բոլոր ժամանակակից թվային հարթակներից ու ծառայություններից։ Գրեթե զրոյից կառուցում ենք նոր սերնդի, նոր որակական չափանիշներով ցանց և այսօր կարող ենք փաստել, որ Գյումրիում և Վանաձորում ունենք արդեն 5G ծառայություն ամբողջությամբ հասանելի։ Թիմի հազարավոր բազային կայաններ տարեվերջին կաշխատեն բացառապես ժամանակակից տեխնոլոգիաներով, նշում է Թիմ Տելեկոմ Արմենիայի գլխավոր տնօրեն Հայկ Եսայանը։ Նորագույն ցանցը կառուցվել է Ericsson ընկերության գերժամանակակից սարքերով ու տեխնոլոգիաներով։ Այս քայլերը մեզ հնարավորություն կտան ավելի անվտանգ ցանց ունենալու և ավելի արդի և ավելի նորարարական լուծումներով հանդես գալու մեր բաժանորդների համար։ Մենք ուզում ենք և վստահ ենք, որ 26 թվական մուտք գործենք լիովին արդիական ցանցով և այլ որակական չափանիշներով։ Նոր տեխնոլոգիաները թույլ կտան առավել սահուն 2G ցանցից անցնել ավելի ապահով, անվտանգ և որակյալ թվային ծառայությունների։ Մեր առաջնային նպատակներից է, որպեսզի ոչ միայն Երևանում լինի արդի և նորարար ցանց, այլ հանրապետության ողջ տարածքում։ Թիմի 5G ցանցն արդեն իսկ հասանելի է հանրապետության երեք խոշորագույն քաղաքներում, հազարավոր քաղաքացիների ապահովելով անվտանգ, արդի և հուսալի բջջային կապով։ Զարուհի Սահակյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։